ինչի մասին, որտեղ է ճշմարտությունը, ձեր կինը քաղաքապետարանում է աշխատում, է ձեր հետ հավասար հեռախոսազանգերի է պատասխանում, կա այդպիսի բան, թե չկա, ինչի անում է ձեր ձեր։ Բնականաբար չկա այդպիսի բան, այստեղ բոլոր շահագրգռված անձինք իմ ընկերները ուղղակի քաղաքացիներ, որոնք կարող են օգտակար լինել, իրենք գալիս են եւ օգտակար են լինում, եւ մենք ողջունում ենք բոլորին այն մարդիկ, որոնք ինչ-որ գիտելիքներ ունեն եւ այդ գիտելիքները անվճար ուղղակի, հա, ծառայեցնում են մեր համայնքի շահերին, մենք բոլորին ողջունում ենք։